Տիկին Վարդանյան Ֆրանսիայի ԵԴՆՕՐ Սերունդ երիտասարդական միության կենտրոնական վարչության ատենապետ Նժդեհ Գարագավորյանի մուտքն է արգելվել Հայաստան։ Ով է Նժդեհը, ինչով է աչքի ընկել և ինչու է արգելվել նրա մուտքը Հայաստան, խնդրում եմ անդրադառնաք։ Երեք բառացիորեն պարզդարձավ, որ հերթական հայի և հերթական դաշնակցականի մուտքը արգելվել ծա Հայաստան, մի բան, որ աննախադեպ է հայկական պետականության պատմության մեջ, որովհետև մինչև այս իշխանությունները մենք չենք ունեցել նման նախադեպեր, և երբ Հայաստանում որևէ մեկը կարող է իրեն իրավունք վերապահել, որոշել, թե որ հայը կարող է գալ Հայաստան, որը ոչ, դա տեսել ենք թշնամական երկրների դեպքում, բայց ոչ Հայաստանում, իսկ Նժդեհը, այո, ինչպես նշեցիք, Ֆրանսիայի երիտասարդական միության ատենապետն է, մարդ, ով մշտապես Հայաստանը եկել բացի հայրենիքի հետ տեսնելու, կապ հաստատելու, հոգևոր կապ հաստատելու, այդ կապը ամրապնդելու, այլ նաև բազմաթիվ ծրագրերով, դրանք կլինեն մարզային երիտասարդների և պատանիների համար ծրագրեր, որոնք սովորեցնում են մեր պատմությունը, ազգային մշակույթը, կամ կլինեն ծրագրեր Արցախում, կլինեն ծրագրեր սահմանամերձ շրջաններում, ընդհանրապես Հայդ Հայաստանի երիտասարդական միությունը, ամբողջ աշխարհի երիտասարդական միությունները, մեծամասամբ 90% կամավորական սկզբունքով գործող միություններ են, որի անդամները իրենց հոժար կամքով աշխատելով և ապրելով տարբեր տեղերում, տարբեր պետություններում, այնպես են անում, որ տարվա մեջ ինչ-որ շրջան գոնե լինեն հայրենիքում և անպայման այդ ընթացքում իրականացնեն տարբեր ծրագրեր։ Նժդեհը երիտասարդներից, ամենակտիվ երիտասարդներից մեկն էր, ով Հայաստանում արդեն նշեցի, որ տարբեր մարզերում է իրականացնել ծրագրեր, Արցախում է բազմաթիվ ծրագրեր իրականացնել, մասնակցել է բոլոր ցույցերին հնարավորն ես այստեղ, բայց որ շատ կարևոր եմ համարում նաև նշել, Ֆրանսիայում անցկացվող բոլոր պրոհայկական ցույցերին, Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանատան դեմ բոլոր ցույցերի ակտիվ մասնակիցը, կազմակերպիչներից է եղել, և հենց այդ պատճառով հայտնվել էր այնտեղ Ադրբեջանի ուշադրության կենտրոնում, որոնք իր համար անթատ խնդիրներ էին ստեղծում, ինքը արդեն դժվարություններ ուներ մի երկրից մի երկիր, անգամ Եվրոպայում տեղաշարժվելուց անթատ ուշադրության կենտրոնում էր ադրբեջանական, այսպես ասենք, ծառայությունների, և հիմա էլ փաստորեն այդ նույն առարկների համար, որտեղ էս իմ նկարագրածից դուրս ինքը որևէ գործողություն չի ցավալել հակտկապես հակահայկական, ինքը իր մուտքը արգելվել է Հայաստան։ Ես ուղղակի պիտի նշեմ, որ սա շարքի հերթական դեպքն է, սրանից առաջ մենք մի քանի դեպք արդեն տեսել էինք, երբ դարձյալ հայ գործիչների մուտքներ արգելվել, հայ բարեկամների մուտքներ արգելվել, ոնց որ Ռուսաստանի պետդումայի պատգամավոր Զատուլինի դեպքում բոլորի պատճառաբանությունը պաշտոնապես չինչում, բայց այսպես երկրորդ էշելոնի կողմից արված հայտարարություններով ինչ որ ասում են, որ հակապետական գործունեության համար այս մարդիկ իրենց նույնականացրել են պետության հետ ու իրենց քննադատելը կամ օրինակ իրենց դեմ ցույցերին մասնակցելը համարում են հակապետական արարք, բայց որ շատ խորհրդանշական է, որևէ թշնամական, իսկապես թշնամական պետության ներկայացուցիչ, գործիչ իրենց մուտքը արգելված չէ Հայաստանում։ Ինչ է ստացվում, թուրքերն ու ադրբեջանցիները պրոհայկական են, հայերն ու Հայաստանի դաշնակիցները հակահայ, և այս դիսոնանսն է, որ հարցեր է առաջացնում, և լավագույնս ցույց է տալիս իրենց քայլերի պատճառները, որովհետև մի կողմից Հայաստանը լայնորեն բացում է իր դռները թշնամիների համար, և առաջ մենք դեպքեր ենք տեսնում, որ ինչ որ տեղ է թուրք հայտնվում, որ դրոշը բարձրացնում, դեպք ենք տեսնում, որ ցիտանագաբերտում է հայտնվում և ուղերձեղում, մյուս կողմից Հայաստանի դռները կամաց-կամաց փակվում են հայերի համար, սա է մեր իրականությունը։ Նժդեհի դեպքում որևէ բացատրություն տրվել է, ինչով է պայմանավորված նրա մուտքի արգելքը։ Մենք հարցում էինք ուղարկել, Արտվիկ Մինասյանը հարցում էր ուղարկել համապատասխան մարմին, ԱԱՑ նկատի ունեմ, որովհետև առաջիկայում սպասում են մեր խորհրդաժողովը, երիտասարդական ամբողջ աշխարհից երիտասարդները պետք է գային երիտասարդական ծրագրերը և առաջիկա գործունեությունը քննարկելու համար, Նժդեհն էլ բնականաբար պետք է մասնակցեր, կասկածելով, քանի որ նախադեպը կար, երիտասարդների անուններով հարցումներ են ուղարկվել, արդյոք արգելված է նրանց մուտքը, թե չէ, որովհետև գիտեք, մուտքը արգելելուց հետո էլ վերջին վատությունը անում են, չեն էլ տեղեկացնում մարդկանց, և մարդիկ տոմսերը գնում են, գալիս են, հասնում են սեփական երկրի օդանավակայան, հայրենիք են գալիս ասնում, ու այդ օդանավակայանի աշխատակիցը իրենց ասում են, որ իրենք իրավունք չունեն մուտք գործել երկիր։ Եվ այսպիսի բան դեպքերից խուսափելու համար հարցում էր իրականացվել, հարցմանը պատասխան եկել էր, որ այո, կա այդ ցանկում Նժդեհի անունը ևս, թե ինչու է հայտնվել այդ ցանկում, գաղտնիություն է պարունակում տեղեկատվությունը և չէին տրամադրել այդ տեղեկատվությունը, բայց ես էլի եմ կրկնում, երկրորդ էշելոնից արված հայտարարությունները ցույց են տալիս, որ
եւ Մուրադ Փափազյանի դեպքում, եւ Սյունե Աբրամյանի դեպքում, եւ Մասիս Աբրամյանի դեպքում, եւ Նժդեի դեպքում, եւ եթե կան այլ անձինքերով դեռ տեղյակ չենք, իրենք առաջնորդվել են մի հանգամանքում։ Մարդը համարձակվել է խոսել Նիկոլ Փաշինյանի դեմ, ուրեմն իր մուտքը պետք է արգելվի Հայաստանի Հանրապետությունում։ Բոլոր նշած 4 անձինք հայ համայնքներում, Հոլանդիայում, Ֆրանսիայում ակտիվ մասնակիցներ են, հայկական ցույցերի կազմակերպիչներն են կամ կարևոր դերակատարություն ունեցողներն են, եւ բացառապես այս գործունեությունից դուրս գործունեություն չեն իրականացնում, միայն պրոհայկական այդ գործունեությունը։ Այսինքն մարդիկ որոշել են իրենք իրենց իրավունք վերապահել, իրենց քննադատելու կամ ճշմարտությունը ասելու համար, արգելել հայերի մուտքը Հայաստան, սա է պատկերը։ Այս դեպքում Նիկոլ Փաշինյանի պատկերացրած սփյուռքը ո՞րն է, այսինքն ինչպիսին պետք է լինի սփյուռքն ըստ նրա, որպեսզի մարդկանց մուտքը թույլատրվի, հա, հայրենիք։ Իսկ ով է ասում, որ Նիկոլ Փաշինյանի պատկերացումով սփյուռք պետք է լինի, Հայաստան պետք է լինի, եւ ընդհանրապես ամբողջականություններ եւ համակարգեր պիտի լինեն, որպեսզի կարողանանք մենք հարատևել, մենք կարողանանք շարունակել մեր գոյությունը։ Շատ պարզ է, ինչ իրենք արել են Հայաստանում՝ հանրությունը բաժանելու սևերու սպիտակների, ատելություն սերմանելով, քանդելով համակարգերը, որովհետեւ գիտեք, հերոսությունը շատ լավ բան է, անհատները իրոք մեծ դերակատարություն ունեն, բայց պետությունները հարատևում են ստեղծած համակարգերով, իրենք քանդում են համակարգերը, որպեսզի չլինի մի, փորձում են այնպես անել, որ չլինի մի համակարգ, որը կարող է իր վրա վերցնել ծանր բեռ, վերականգնել պետականությունը, կասեցնել այս ընթացքը, փորձում են դա անել, դրա համար էլ հարվածի կենտրոնում հայ առաքելական եկեղեցին են, որը ոչ թե հարյուրամյակների, հազարամյակների համակարգ է, հայ հեղափոխական դաշնակցությունը, որը արդեն հարյուրամյակների համակարգ է, եւ մնացած ընդհանրապես բոլոր համակարգերը, որոնք թեկուզ կարող է երկար պատմություն չունեն, բանակը 30 տարվա է, որ պատմության ընթացքում քիչ ժամանակած է, բայց մեկ է կայացած համակարգ է, դրա համար էլ հետևողականորեն քանդում են համակարգերը, նույնը ինչ արել են հայ հասարակությունում, բաժանելով մեզ խմբերի, ատելություն սերմանելով, սևերի սպիտակների բաժանելով, նույնը փորձում են անել սփյուռքում, ոչնչացնելով ավանդական կառույցները, ոչնչացնելով այն հիմնասյուները, որի վրա հենված է հայկական սփյուռքը, որովհետև դուք գիտեք, եւ ճշնամիներն էլ շատ հաճախ ասում են, որ մեր կարևոր գործոններից մեկը, դրական գործոններից եւ մեզ ուժ հաղորդող գործոններից մեկը հայկական սփյուռքն է։ Իրենք ոչ միայն չեն օգտագործում այդ գործոնը Իշա Հայաստանի, այլ քանդում են դա։ Դրաներ ուղված վերջին այդ համաժողովը սփյուռք, որը անունով սփյուռքի էր, որևէ համահայկական կառույց չէր մասնակցում, եկեղեցուց սկսած մինչև ավանդական կուսակցությունների, օրինակ հայ հեղափոխական դաշնակցության ներկայացում ցիշներ, որովհետև ինձ նպատակը համախմբումը չի նպատակի շուրջ։ Իրենց նպատակը պարզապես իրենց ազդեցության գոտիներ ստեղծելն է, եւ բոլորը տեսնում ենք, բոլոր տեղերում տեսնում ենք այս նույն ձեռագիրը։ Ինչու են սա անում, սփյուռքը պարակտելու, սփյուռքում իրենց շրջանակը ստեղծելու, դրանց վրա հենվելու համար, եւ դա չի հետաքրքրում, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Օրինակ Մուրադ Փափազյանը մուտքը արգելվել էր Հայաստան ընդամենը մի քանի ամիս առաջ, մի քանի օր առաջ հանդիպում է ունեցել Էմանուել Մակրոնի հետ, ներկայացրել է Արցախում ստեղծված իրավիճակը, ներկայացրել է գործողությունների ծրագիր, որոնք բավական դրական են ընդունվում, եւ հիմա հենց այս պահին քայլեր են իրականացնում։ Աշխարհում քանի մարդ կա, որ այդ մակարդակի, քանի հայ կա, որ այդ մակարդակի հանդիպումներ կարող է ունենալ։ Ինչ շահեց Հայաստանի Հանրապետությունը Մուրադ Փափազյանի մուտքը արգելելով, որևէ բան չշահեց, կորցրեց վստահաբար հնարավորություններ, փորձեց հարվածացնել Մուրադ Փափազյանի դիրքին, որտեվ խոսակցությունները տարածվեցին, որ մարդը Հայաստան չի կարող գալ, ոնց կարող է Հայաստանը ներկայացնել, եւ այդպես է փորձեց այն հարվածացնել նա հեղինակությանը, կանխել այն գործունեությունը, որ հիմա այդ մարդը անում է։ Չստացվեց դա կանխելը, որովհետեւ դա այդքան էլ հեշտ չի, դա տարիների աշխատանք է, բայց միևնույնն է, իրենք իրենց վատությունը անում են, եւ նույնն է բոլոր այս դեպքերում, մենք տեսնում ենք նույն ձեռագիրը, հետեւապես այդ մի կողմից մենք այդ կենացային սիրուն խոսքերն ենք տեսնում, որոնք տեսանք մեզ ինչ բերեցին, մարդիկ ասել էին Արցախ Հայաստանը եւ վերջ, Արցախի 75%-ը օկուպացված է Ադրբեջանի կողմից հիմա։ Նույնն է, սփյուռքը կարևոր է եւ ինչ քայլեր ենք տեսնում իրականում, նույն ձեռագիրը բոլոր տեղերում։ Վերջերս սփյուռքի անձնակատարը հայտարարել էր իդեպ, թե սփյուռքում կան խնդիրներ հատկապես միասնականության հետ կապված, ամեն դեպքում այնուամենայնիվ Հայաստանի իշխանությունները պատրաստում են այսպես հարաբերությունները բարելավել Թուրքիայի հետ, խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, ինչ է սփյուռքն է խանգարում։ Իրենց խանգարում են բոլորը, ովքեր առաջնորդվում են հայկական շահով եւ գործում են Իշա հայկական պետության։ Նայեք մարդկանց, նայենք մարդկանց անունները, ովքե ու մուտք արգելված է Հայաստան, ու տեսնենք, որ դրանք հայկական շահերը պաշտպանողներն են։ Նայենք իրենց գործողությունները ում դեմ են ուղված եւ տեսնենք, որ դրանք կամ կազմակերպություններն են, կամ համակարգերն են, որոնք տարիներ, դարեր շարունակ հային հայ են պահել։ Հետևապես
ով է խանգարում Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանի ես չէի ասել, Հայաստանի թշնամիներին, այլ եւ ին եւ Էրդողանին խանգարում են հայկական շահով առաջնորդվողները, հայկական համակարգերը, նրանք դրա մասին մի քանի անգամ ասել են, նրանք այդ մարդկանց, այդ խմբերին անվանում են ռևանշիստներ, ասում են ամեն կերպ, որ խանգարելու են նրանց իշխանության գալուն, Հայաստանում իշխանափոխությանը, ինչու են դա անում, որովհետեւ հիմա իրենք Հայաստանում ունեն իրենց համար ամենաշահական իշխանությունները, որոնք կատարում են իրենց կամ ընդունակ չեն դիմադրելու։ Այո, այդ ճանապարհին շատ կարևոր է միասնականությունը, եւ որովհետեւ դա է ճանապարհը դիմադրողականությունը ավելացնելու։ Դա է մեր փրկության հույսը ընդհանրապես, մեր ռեսուրսը այդտեղ է, բայց չի կարող միասնականություն լինել Նիկոլ Փաշինյանի շուրջ։ Ընդհանրապես անձի շուրջ չի կարող լինել, բայց իր դեպքում հատկապես անձի, ով պարտության մարմնացումը չի կարող, գաղափարի շուրջ կարող է լինել, այդ գաղափարի շուրջ միասնականությունը կարող են ապահովել այն անհատները, ովքեր ընդունակ են, բացի իրենց աթոռը պահելուց, այլ բանի մասին մտածել։ Հետևաբար, Զարե Սինանյանի, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները միասնականության մասին սինեն, մեռելացինեն իրենց հայտարարվելու պահից, որովհետև իրենք այլ բանի խորհրդանիշն են, պառակտման եւ ոչնչացման խորհրդանիշն են։ Հետևաբար, այո, խանգարում են, խանգարողներ կան Ադլևի եւ Էրդողանի ծրագրերին, որը այստեղ իրականացնում է Փաշինյանը, այդ խանգարողները ազգային ուժերն են, ազգային իշխանություններն են, ազգային համակարգերն են, ազգային մարդիկ են, ու մուտքը մենք տեսնում ենք, որ մի կողմից դրսում ապրողների Հայաստան արգելվում է, մյուս կողմից այդ բոլոր ազգային համակարգերի ներկայացուցիչները դեմ ներսում հետապնդումներ են ծավալում։ Չէ՞ որ մենք ընդհանրապես մեկ շաբաթ առաջ տեսանք, որ հետապնդումներ սկսվեցին դաշնակցական ներկայացուցիչների դեմ այս անգամ Հայաստանում, եւ Շինծու կեղծ քրեական գործերով, մի հոդվածով, որով չէին կարող 5 ամիս անց կալանավորել, կալանավորվեց դաշնակցական, փորձ առնելով դուրս գալ դաշնակցության ղեկավար մարմնի անդամների վրա, եւ էլի քրեական գործեր կարել եւ ամեն ինչ անել դաշնակցության գործունեությունը Հայաստանում խոչընդոտելու համար։ Հետեւապես մենք տեսնում ենք արշավ, սա պայքար է ազգային ուժերի դեմ, պայքարը նոր չի սկիզբ առել, իրենց իշխանության գալու առաջին օրերից թիրախում են այդ ազգային կառույցները եւ ուժերը։ Այս իշխանության աթոռները զավթած մարդկանց գործողությունները ում ջրաղացին են ջուր լցնում։ Դրանք ձեռք չեն տալիս առաջինը, ամենաշատը վնասում են Հայաստանին, հայ մարդուն, որովհետև սպառնալիք են ստեղծում, ոչ միայն չեն չեզոքացնում որևէ սպառնալիք, այլ ամեն անգամ նոր սպառնալիքներ են ստեղծում։ Դրանք չեն կարող ձեռք տալ նպաստել Հայաստանի դաշնակիցների, շահերին, որովհետև իրենց էլ պետք է ուժեղ Հայաստան, իրենց էլ պետք է ամուր հենարան եւ ամուր գործընկերություն, իսկ թուլացած ամբողջությամբ կախվածության մեջ գտնվող Հայաստանը ձեռնտու է աշխարհում մեկ պետության, բան թուրք-ադրբեջանական տանդեմը այդ մի ուժով անվանենք, որովհետև միակ պետությունը, որ մեզ ցեղասպանել է, որը չի ընդունում ընդհանրապես տարածաշրջանում մեր հայկական գործոն լինելու հանգամանքը, դա Թուրքիան եւ Ադրբեջանն են։ Հետևապես բոլոր ցանկացողները կարող են տեսնել հետևողականորեն այս իշխանության քայլերի մեջ, որ իրենց քայլերը ջուր են լցնում Թուրքիայի, Ադրբեջանի, թուրք-ադրբեջանական տանդեմին, իրենց ծրագրերին, ոչ միայն որևէ կերպ դիմադրություն ցույց չեն տալիս դրանց, չեն համախմբում, նոր դաշնակցային հարաբերություններ չեն կառուցում, նոր դաշնակիցներ չեն որոնում, այլ ամբողջությամբ ջելատում են եւ ներքին ռեսուրսները, եւ խնդիրներ են ստեղծում դաշնակիցների հետ, որպիսի մենք անպաշտպան մնանք այս տանդեմի առջև, եւ իրենք հետո գան կանգնեն, ասեն՝ դե ռեսուրս չունենք դիմադրելու։ Դիմադրելու ռեսուրսը ծնվում է հետևական քայլերի արդյունքում, ծնվում է ներսը ամրացնելուց, այդ ուժը կուտակելուց եւ դուրսը ճիշտ դիվանագիտական հարաբերություններ վարելուց։ Եթե դու անում ես ճիշտ հակառակը, անիմաստ է սպասել, որ կլինի հակառակ արդյունք եւ կգծնվի դիմադրության ռեսուրսը։ Հետևաբար, ինչու են պայքար սկսել դաշնակցության, ոչ միայն դաշնակցության, անգամ չեմ էլ փորձում առանձնացնել, դաշնակցության, հայ-առաքելական եկեղեցու, ազգային անհատների եւ գործիչների նկատմամբ, որովհետեւ այդ բոլորը կարող են վճռական պահին խոչընդոտ ստեղծել իրենց ծրագրերը իրականացնելու համար, կարող են վճռական պահին ասել, որ ոչ, դու Հայաստանը չես, դու Հայաստանի անունից խոսելու իրավունք չունես, եւ դիմադրելու ռեսուրս կա, ահա ռեսուրսը, մենք դիմադրում ենք, դու ինչ ուզում ես արա, կարող են վտանգ ստեղծել մի խոսքով Թուրքիայի եւ Ադրբեջանի ծրագրերի համար, դրա համար էլ հետեւողականորեն ոչնչացում են, որպեսզի այդ վտանգը նվազեցնի։ Այս պայքարը մենք տեսել ենք տարիների ընթացքում, դարերի ընթացքում, ես միայն մեր հետևողներին, հերոստատողներին պիտի ասեմ, որ եթե մենք ունենք թշնամիներ, որոնք մեր դեմ պատերազմում էին ամեն գնով, այդքան ուժ էին կենտրոնացել, այդքան զենք զինամթերք, ի՞նչ եք կարծում, իրենց արդյոք ձեռք չի տալիս հայ գործիչների մուտքի արգելք Հայաստան, ի՞նչ եք կարծում, իրենք արդյոք ձեռք չի տալիս, եւ իրենք քայլեր չեն ձեռնարկում, որպեսզի հայկական համակարգերը թուլանան երկրի ներսում։
իհարկե ուզում են, իհարկե այդողությամբ քայլեր ձեռնարկում են, դրա համար մենք տեսնում ենք այս հետևանքները։ Մտավախություն չունեք, որ կգամի օր այս իշխանությունները անդիմադիրներին նույնպես կհայտարարեն անցանկալի անձ և կաքսորեն երկրից։ Գիտեք, ես մի կուսակցության ներկայացուցիչ, ով այդ պատմությունը անցել է մի անգամ, և դեժավյու է հիշեցնում ես ամեն ինչը, 90-ականներին ճիշտ նույն ճանապարով գնացել են նախ, էլի բռնաճնշումներ, հետապնդումներ, շինծուքրական գործեր, տարբեր փաստերի հավաքագրում, որոնք կապ չունեին իրականության հետ, բայց իրենք այդպես այդ փաստերը կցում էին քրեական գործերին, որը հասավ այնտեղում, որ այնտեղ, որ դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչը արտաքսվեց երկրից, անցանկալի անց հայտարարվեց մարդը, ով էլի կարող էր մի ամբողջ սփյուռք կենտրոնացնել և ուժերը կենտրոնացնել հանուն Արցախի, և կուսակցության գործունեությունը արգելվեց ընդհանրապես։ Այսինքն, ուզում եմ ասել, սրա միջով անցել ենք, ձեռագիրը ծանոթ է ու վատ հիշողություններ է առաջացնում, սա միանշանակ է։ Եթե իրենք հույս ունեն, որ սրանով կարող են ընկճել, կարող են կանխել, ինչ-որ բաներ կարող են խոչընդոտել գործունեությունը, կարծում եմ էլի պատմությունը իրենց կուշի, որ չեն կարող, պետք է նայել հիմա որտեղ են այն մարդիկ, ովքեր ծրագրում էին ՏԱՄՆ-ը, ինչ ճակատագրի արժանացան, և որտեղ է դաշնակցությունը ու ինչ է անում։ Պատմությունը ինքը պատասխանում է այս հարցերին։ Իմ ավակն կուսակցական ընկերներն էլ հաճախ ասում են, որ ՏԱՄՆ-ը ավելի ուժեղացրեց դաշնակցությունը, ավելի միամուր դարձրեց, պատմությունն էլ ցույց է տալիս, որ զնդաններով և հետապնդումներով դաշնակցականներին անհնար է վախեցնել։ Ես մի կուսակցության ներկայացուցիչն եմ, ում ընկերները, ավակ ընկերները, նախնիները կուսակցական առումով սովետական բանտերում կացնահարվել են հանուն իրենց գաղափարների։ Հետևապես դժվար է սենց ճղճի գործունեությամբ վախեցնելը կամ արգելք հանդիսանալը։ Պարզապես այս քայլերը ցույց են տալիս իրենց նպատակները։ Դրա համար ենք այսքան կարևորում, դրա համար ենք այսքան շեշտադրում, ցույց տալու համար են նպատակը, որում գնում են։ Եվ մի կարևոր հանգամանք էլ, ազգային ուժերի ոչնչացումից հետո հերթը հասնելու է բոլորին։ Ես այն շատ կարևոր համարում, որ հասկանանք, չի շրջանցելու աղետը որևէ մեկի տունը, մարդը, ով ուզում է հայ մնալ, խնդիր է այս մարդկանց համար, խնդիր է Հայաստանի թշնամիների համար, բոլորի հետևից գալու են։ Պիսի հայտնի խոսք կա, չէ, պաշտական Գերմանիայի օկուպացիայի ժամանակ էր, որ երբ եկան մեկի հետևից, ես լռեցի, կարծելով, որ իմ հետևից չեն գա, երբ եկան իմ հարևանի հետևից, ես դարձյալ լռեցի, երբ եկան իմ հետևից, էլ մարդ չկար, որ խոսեր։ Հիմա մենք դեռ չենք հասել այն ծայրահեղ կետին, դրա համար է կարևոր այսպիսի ցանկացած բանի արձագանքելը, որ հետո մենք այդ ահռելի չարիքի դիմաց մենակ չկանգնենք։